Ծովագյուղն է Գեղարքունիքի մարզի ամենակոլորիտային գյուղերից մեկը։ Հիմնական զբաղմունքն այստեղ անասնապահությունն է։ Սա պաշտոնապես, թեև համայնքը ողջ հանրապետությունում հայտնի է նաև ձկան արդյունահանմամբ, օրինական ու շատ հաճախ ինչու ոչ անօրինական։ 4500 բնակիչ ունեցող ծովագյուղում ավանդապաշտ են, ուրախ ու ինչպես բնակիչներից շատերն են միաբերան նշում, մի քիչ էլ խենթ, բայց որ ամենակարևորն է, ծովագյուղցիները միասնական ժողովուրդ են, և պատահական չէ, որ այստեղ մեծից փոքր հավաքվել են նշելու միասնության տոնը, իսկ օրը պատահական ընդդրված չէ։ Առանց ընտրակաշարքի ուժի կիրառման եւ այլ դատապարտելի երևույթների մեզանում ընտրությունների անցկացում դժվար է պատկերացնել, բայց այն որ նախկին եւ ներկայիս գյուղապետերը միասին խնջույքը կազմակերպեն, դրան դժվար է հավատալ։ Ինչևէ, փաստ է, թիմ ընտրություններից մեկ շաբաթ անց ծովագյուղում նախկին եւ այժմյան գյուղապետերը միասին նշում են միասնության օրը։ Առաջադրված երկու տեխնացուների սայների 1600-300 հարաբերակցությամբ ծովագյուղի գյուղապետ է ընտրվել Վահրամ Գևորքյանը, ով մինչ այդ զբաղեցնում էր գյուղապետի տեղակալի պաշտոնը, իսկ գործող գյուղապետն այս անգամ թեկնածություն չէր առաջադրել։ Գևորգ Թովմասյանը 4 անգամ հասցրել էր ճաշակել պաշտոնի դժվարությունն ու պատասխանատվությունը։ Հիմա խորհրդանշական ձևով պաշտոնը հանձնում է նոր ընտիր գյուղապետին։ Թովմասյանը պատրաստ է նոր գյուղապետին ամեն հարցում աջակցել։ Ասում է, ծովագյուղցիները պետք է միշտ իմանան, որ իրենք ապրում են միասնական ու համերաշխ բնակավայրում։ Մենք կազմակերպել ենք միասնության տոն, որը մյուս ծովագյուղը միշտ միասնական է, թող միշտ էլ միասնական է։ Մեր գյուղապետի մաղթում եմ, ուրեմն ավելի, ես կրկնակի անգամ տարիքով ես փոքր եմ, ինքը ավելի լավ պետք է երանդով աշխատի, ավելի լավ աշխատի, ուրեմն մեր տարած արած յուրականչուր քայլը ինքը պետք է կրկնի, ավելի լավանի։ Նախկին գյուղապետն անգործ չի նստելու, ասում է ինքը գյուղի մի մասնիկն է, և թե լավ թե վատ դեպքերում կանգնած է բնակիչների կողքին, և ամեն կերպ աջակցելու է, իսկ թիմ ընտրությունների արդյունքից գոհե ոչ միայն արդեն նախկին գյուղապետը, այլև բնակչությունը։ Անպայման մասնակցել եմ, շատ լավ եմ մասնակցել, կաշան գավեցին իմուզաձևի։ Մի հատ ուշեր են կապում Վահրամ Միխայել, լավ իրեր տեսարդ է, իմ ծնվածորից շնորհքով է իլե, և հույս են կապում դրա հետ, որ մեր գյուղի պրոբլեմն են, մենք նա կլուծ է։ Վահրամը կլուծ է, ամեն ինչ։ Ինչ պրոբլեմ կա, արդեն Վահրամը կլուծ է լի։ Սեղանի շուրջ հնչում են կենացներ ու բարեմաղթանքներ, ուղված նոր ընտիր գյուղապետին։ Առաջին ուզում եմ, որ մեր նոր ընտիր նախագահ առողջություն ու հաջողություն ունենա, ամենակարևոր։ Նրա հաջողությունը մեր բոլորի հաջողությունն է։ Նա ինչքան լավ աշխատ է մեր օգուտնա։ Վստահեցին, շատ շնորհակալ եմ բոլորից, ավելի շատ պարտավորվել եմ բոլորի առջև, ընտասկում էլ երևի թե միանց վստահություն չեմ կորցնի։ Միանք շատ լավ, շատ լավ մարդիկ են, շատ մեծ բան արի, մեր գյուղում վատ մարդ չկա։ Քեֆանողին քեֆ չի պակսի, սա ճիշտ ծովագյուղցիների համար է ասված, բնակչությունը միասնական է ամեն հարցում, միասին հաց են կիսում, տոներ նշում, անգամ կռիվ անում, կեսկատակ կես լուրջ նշում են բնակիչները, ծովագյուղում մարդիկ հյուրասեր են ու լավատես, թեև խնդիրներից զեր չեն նաև այստեղ, ջուր, աղբահանություն, մանկապարտեզ էլ ներկայում չունեն։ Սևանալճի ափին, Սևան քաղաքից 10 կիլոմետր հյուսիսարևմուտք տեղակայված գյուղի բնակչությունը Սևանի ջրի նման մերթ խաղաղ է, մեկ էլ փոթորկուն։ Մերի Մարտիրոսյան, Արտյոմ Սարգսյան, Երկիրն այսօր Գեղարքունիք։